Գուզեմ այս վանդույթի հարց մարցնել։ Մենք այսօր նկարներ տեսանք, որ 60 տարի առաջ շինված էին աչքերը, ոմանք գրաված հողերի մեջ, ոմանք ոչ։ Մենք այսօր նույնը գնենք, որ դեսի Ամերիկա, դեսի Լիբանան, դեսի Սուրիա։ Լիբանի հարց անենք։ Լիբանի մեջ ամեն անգամ, որ հայ մը գաբերեցին, թե եկեղեցի մը գա։ Այսօր հայերսի, որ Լիբանին կախտած են Ամերիկա, որ այդ եկեղեցի մի քանի ներ քանդվեցան, ուղիղ պատճառով մի քանի ներ ոչ մոտ չէր տարբերվել, առաջ դեսին օգի եթե այսօր միայն մեկ օգի եթե գոր։ 60 տարի հետո այդ եկեղեցի ինչ որ մենք նկարը տեսանք, թերևս ես բարոնին դեղը ինձ մի եկող զավակներուն կամ անոնց մի ցցնեմ ադի։ Այսինքն ինչ է սա կնախնիցը։ Հավցում։ Ոչ թե այսինքն 50 եկեղեցի չնենք։ Այսօր Լոս Անջելեսի մեջ ենք, դե այսօր 4 կամ 5 ադի։ Բայց 10 տարի հետո եւ ես մեզ նա նի, բայց ինչ ուտներ այսօր մեդեղն է ստիլն է։ Մի դեսես 10 20 եկեղեցի մի դրլա։ Ամեն մեկ եկեղեցի տեսակ մը։ Ինչու ադիգա որ 60 տարի հետո ու են մեկ հայը որ մենք այսօր սկսա բինգո ամերիկացի դիտանք ապա ես կսկսեմ ինքն ֆիլմ փոսիլը բայց միսը մենք մեզ երկու մի անտե միսը որ հայ էին ինչ որ մի քանի ներ գնեն որ ներգայիս ոչ թե ավական միլիոնը դիա մի քանի ներ գնեն որ ու աջեցին օկուչուն են 1 միլիոն ծախսեցին այսօր վերջացած 1 միլիոն գալիս է ուսքին դա գտրինք վայեցին միս կոմեն եթե 1 միլիոնը միաթե 1 եկեցի շինես մնացած 5 միլիոնը որ նորեն եկեցի գծացես գոտուն ուրիշ երեսաներ պատրաստեք մենք Մենք այսօր բադասը երեսատ մը որ ասես որ քնա ասիչ ասիչ չէ, չի եղեսը։ Բայց ադե Թրամփի այս դաբլին կյանքես։ Գերտա ինժեներին կնե բիզնես կնե Թրամփ շահերի դեր գփնրե, կամ գիշնա ոսկերի չկլա։ Թրամփ շահերի դեր, բայց եթե ոտուն ադ 5 միլիոն երեսատին դրամատրես, ասես որ ագամ քեզի դարեգան 5000 գա, քնա ոյ մեկ political party match ինգի կամ դեր հաստի, ուժ մունինան։ Չի գա, ուժ չունի։ Այդ ուժը 69 years old. I'm going to come back to what you said a few minutes ago about Governor Deukmejian and Tom Bradley. You said we devised our people to go and open vote wherever you like. There was a certain political party between the Armenian community. So is this party going to do the same thing to our land since the Kurds are asking for the same lands that the Armenians are asking? So we have two people are asking for one land. Is this political party going to say it's an open land, whoever wants to go ahead and take it? Why this unity between the Armenians? When you see an Armenian, even if he's a bad guy, unite with each other and go for it. Unless if you want to come back and say, go do it by yourself. I'm sorry, I didn't understand the last part. The question is this, why this unity between Armenians? Disunity isn't a bad thing. Disunity causes, if not competition, at least it causes people to think about what they're doing. And unity, Armenians... Sorry, you yourself said that Deukmejian has better chances to explain the situation than Tom Bradley. So if Deukmejian lost during the elections, will us say that those Armenians who didn't vote for him are responsible, since it was our first chance through 60 years to have a governor in the right-hand region of this political field, okay? We had presidents and governors in the left region, but in the right region, this was the first time. And if we're blocking for that, are we gonna say that we were the guys who did this? Or are we gonna just pass over it like that?